Բարձրացրեց ժամը 18-ն, դուք դիտում եք ՄԱՄՊ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անջելա Սարոյանը։ Եվ այսպես, այսուհետ Վրաստան Հայաստան եւ Հայաստան Վրաստան սահմանը կարելի է հատել նաեւ միայն նույնականացման այսպես կոչված ID քարտով։ Տեղեկությունը հաստատվել է Հայաստանի եւ Վրաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Իրակլի Ղարիբաշուլու առանձնազրույցից հետո։ Իսկ այժմ Հայաստանի մայրաքաղաք Երևանում ընթանում է Հայաստան-Վրաստան տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի հերթական նիստը։ Նիստի մասին ավելի մանրամասն կհաղորդենք արդեն մեր գլխավոր թողարկման ժամանակ ժամը 20:00-ին։ Օրվա մյուս թեմաների մասին մամուլում տարածված հերթական գաղտնի ձայնագրությունը եւ փոխադարձ քննադատություններն ու մեղադրանքները քաղաքական սպեկտրում։ Ըստ մեծամասնության անդամների նյութից երևում է, որ Միխայել Սաակաշվիլի շրջապատը գործում է միայն տարբեր երկրների հատուկ ծառայությունների շահերից ելնելով։ Իսկ անդիմադիրները նշում են, որ պատասխանատվությունը կրում է վրացական երազանքը եւ պետք է պարզել, թե ովքեր են պատրաստում եւ տարածում ապօրինի ձայնագրությունները։ Այսպես կոչված մագնիտոսկոպ ցուցակինման Սաակաշվիլու ցուցակի հարցով խորհրդարանում կայացել է հանդիպում։ Նախկին նախագահի փաստաբանը հանդիպել է Խատիա Դեկանոիդեի եւ մի խումբ իրավաբանների հետ։ Շալվա Խաչապուրիձեի փոխանցման բավական միսորը ցուցակը կհրապարակվի, որում կլինի նաեւ արտարադատության նախարար Ռատի Բրեգաձեն։ Ըստ փաստաբանի Սաակաշվիլու պահանջն է, որ ցուցակում ընդգրկվեն այն մարդիկ, որոնք իր նկատմամբ անօրինական գործողություններ են կատարել եւ մասնակցել իրավախախտումներին։ Իսկ մինչ այդ կայացել է Միխայել Սաակաշվիլու մեկ այլ գործով դատավարությունը, որին նախկին նախագահակրկին չի կարողացել մասնակցել եւ այն հետաձգվել է։ Այսօր պետք է քննեն բյուջետային միջոցների յուրացման դրվագը։ Դատավորի խոսքով դատավարությունը ձգձգվում է եւ պետք է պարզել, թե որքանով է Սաակաշվիլին պատրաստ մասնակցել դատավարությանը։ Իգիտություն մեղադրող կողմը նախկին նախագահին մեղադրում է ավելի քան 9 միլիոն լարի բյուջետային միջոցների յուրացման մեջ։ Ով կլինի Միացյալ Ազգային Շարժման նոր առաջնորդը, ընտրությունները տեղի կունենան հունվարի 28-ին և 29-ին։ Հիշեցնենք, որ գրանցված է 4 թեկնածու, նրանք են գործող առաջնորդ Նիկա Մելյան, կուսակցության անդամներ Լևան Խաբեիշվին ու Գյորգի Մովլաձեն և կուսակցության նախկին անդամ Նոնա Մամուլաշվիլին։ Իսկ Ուկրաինայում պատերազմը շարունակվում է։ Սոլիդարի համար մղվող մարտում Ուկրաինացի զինվորականների հարձակման ժամանակ ավելի քան 100 ռուս զինվոր է զոհվել։ Այս մասին հայտնում են ուկրաինական լրատվամիջոցները։ Զուգընթաց իրարամերժ տեղեկություններ են տարածում, թե իբր բռնազավթիչներն ամբողջությամբ գրավել են քաղաքը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտպանության քարտուղարը Լոյդ Օստենի խոսքով դա հաստատող տեղեկություններ չեն։ Ուկրաինայի նախագահի Վոլոդիմիր Զելենսկիի եւս հերքել է Սոլիդարի կորուստը։ Բացի այդ, բռնազավթիչները վերս կսել են հարձակում Զապորոժիայի ուղությամբ։ Ողջ գիշերվա ընթացքում քաղաքում հնչել է տագնապի ազդանշանը։ Հարձակումների թիրախը եղել են բնակելի տներն ու ենթակառուցվածքները, որտեղ հարձակման հետևանքով փորձ է բռնկվել։ Գիշերը ռմբակոծվել է նաև Սումի շրջանի 2 բնակավայր, որի ուղությամբ հարձակվել է 7 հարկ։ Դիանարատ տեղումների պատճառով Թբիլիսիում եւ շրջակայքում ընթանում են ակտիվ մաքրման աշխատանքներ։ Այս պահին մայրաքաղաքում կան մի քանի խնդրահարույց թաղամասեր, որտեղ ակտիվորեն աշխատում են հատուկ ջոկատները, շարունակելով ցաներ տեխնիկական աղ։ Թբիլիսի փոխանցումը թերգծի միջոցով ստացված տեղեկատվությունն արձագանքվում է անմիջապես։ Ինչ վերաբերում է կենտրոնական մայրուղիներին, ապա սահմանափակումներ են մցվել միջպետական նշանակության Կոբի Գուդաուրի հատվածում, որտեղ արգելված է կցորդիչներով եւ կիսակցորդիչներով տեղաշարժը։ Սահմանափակումներ են գործում նաեւ Զուգդիդի Ջվարի Մեստիա Լաստելի ավտոճանապարհին։ Արգելվում է կցորդիչների, կիսակցորդիչների եւ ավելի քան 30 նստատեղ ունեցող ավտոբուսների երթևեկությունը։ Ճանապարհային վարչությունից հայտնում են, որ ճանապարհներին սահմանափակումներն աստիճանաբար կվերացվեն։ Երկիրը գտնվում է սեզոնային վիրուսների գագաթնաշրջանում։ Կլինիկաներում գտնվող վարակակիների մեծ մասի մոտ հաստատվել է H1N1 վարակը։ Զուգընթաց ավելացել է կորոնավիրուսով վարակման դեպքերը եւ հասել 25%-ի։ Ուսումնական գործընթացի մեկնարկին զուգահեռ մասնագետները չեն բացառում սեզոնային վիրուսային դեպքերի աճ։ Այդ իսկ պատճառով մատնանշում են հատուկ սահմանափակումներ մտցնել եւ հիգիենիկ նորմերյան հաստատման անհրաժեշտությունը։ Վարելիքի գինը նվազել է։ Մրցակցության ազգային գործակալության ղեկավարի փոխանցումը ապագայում ևս վարելիքի գինը կրկին կնվազի։ Գյորգի Լեքվինացի խոսքով գործընթացը մեկնարկել է եւ վերջնական որոշումը կհրապարակվի փետրվար ամսին։ Եվ այս թարգման վերջում Վրաստանի ազգային թանգարանը ճանաչվել է որպես աշխարհի առաջատար թանգարաններից մեկը։ American Best Lives զբոսաշրջային և զվարճանքի հրատարակությունն իր ընթերցողներին խորհուրդ է տալիս մեկնել Վրաստան և այցելել ազգային թանգարան։
2022 թվականին դեկտեմբերի 31-ին հրապարակվել է Զաքարի Մաքի 10 լավագույն թանգարանները, որոնք պետք է տեսնել հոդվածը, որում տեղ են գտել Վրաստանի, ԱՄՆ-ի, Հոլանդիայի, Հունաստանի, Թուրքիայի, Նոր Զելանդիայի, Իսրայելի և Եգիպտոսի թանգարանները. Այժմ եմ նախատեսել էինք այսքանը, սպասեք մեզ գլխավոր թվարկման ժամանակ ժամը 20:00-ին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։